Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու եմ ՀՅԴ Հայաստան Գերագույն մարմնի անդամ, Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանի հետ։ Պարոն Մանուկյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Անդրադառնանք այսօրվա արտահերթ նիստին։ Իշխող խմբակցությունը նախագիծ է ներկայացրել ընտրությունների հետ կապված։ Ինչ նախագծի մասն է խոսքը, որը ձեր գործընկեր Արծվիկ Մինասյանը բնութագրել է որպես իշխանական դիտորդական խմբեր ձևավորելու նախագիծ։ Նախ երկու բաժնով անդրադառնամ։ 3 ուշ երեկոյան մեկ էլ հայտնի դարձավ, որ այսօր արտահերթ նիստ կա, որ շատ անակնկալ է, որովհետև Քարորյան 1.5 օրում գրեթե ազգային ժողով ավարտեց, երբ որ արդեն հայտնի դարձավ, շատ անակնկալ էր ընտրական օրենսգրքում հապշտապ իշխանությունը փոփոխությունների փաթեթ էր պատրաստել, որը վերաբերվում է ընտրությունների ժամանակ դիտորդական առաքելություններին։ Իրականում բոլոր ընտրական գործընթացներում էլ, բոլոր ընտրություններին էլ դիտորդական առաքելությունները շատ կարևոր դերակատարություն ունեն։ Հատկապես վերջին շրջանում համապետական չէ, բայց տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակով եւ Գյումրիի եւ վաղ շաբաթում կայացած ընտրություններին դիտորդները շատ կարևոր դերակատարություն ունեցան։ Եվ իշխանական մանիպուլյացիաներ, կեղծիքներ, ճնշումներ, ընտրակաշառք, խախտումների հիմնական բացահայտող օղակներից մեկն էր եւ այդ առումով իշխանության ներկայացուցիչները մասնավոր մի քանի падգամավորների նախաձեռնություններ, բայց հստակ է, որ քաղաքական ղեկավարության որոշմամբ փորձել է սահմանափակել դիտորդական առաքելությունների մասնակցությունը։ Ֆինանսական անունը դրել են թափանցիկություն, հաշվետվություններ եւ բազմաթիվ այլ կետերում, այսինքն շատ ավելի իշխանության եւ քաղաքական մեծամասնության կուսակցության անդամ, քաղաքացիական պայմանագրի անդամ, ով այսօր կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն է, շատ ավելի մեծ հնարավորություն են ունենալու ապագա խորհրդարանական ընտրություններին սահմանափակել դիտորդական առաքելությունների դերը եւ բնականաբար մեր ընդվզումը հասկանալի է մի քանի պատճառով։ Մեկ հապշտապ նման գործողություն անել է։ Երկրորդ ընդհանրապես Եվրոպա այսպես այս իշխանությունը որ փարված է Եվրոպային, եվրոպական կառույցները շատ են կարևորում ընտրությունների հետ կապված հարցերում քաղաքական համաձայնության ձևավորումը ընդդիմության եւ իշխանության միջև ընտրությունների կարևորագույն հարցերի շուրջ։ Այս առումով որևէ քննարկում, որևէ զրույց ընդդիմության հետ չէր եղել եւ ամբողջությամբ անակնկալ է։ Գումարած դրան Վենետիկի հանձնաժողովը, որը Հայաստանի պարտավորությունների մեջ է նաև ընդհանրապես կարևորագույն օրենսդրական փոփոխությունների հետ կապված տալիս է եզրակացությունը Վենետիկի հանձնաժողովին բանի տեղել չէին դրել։ Եվ գումարած դրան Վենետիկի հանձնաժողովը դեռ տարիներ առաջ այն այսպես ասեմ խորհրդատվությունները, որ կա որոշումներ, որ կա Հայաստանի առումով ունի հստակ դիրքորոշում, որ ընտրությունների հետ կապված կարևոր փոփոխություններ, ընտրությունների հետ կապված փոփոխությունները առնվազն ընտրություններից 1 տարի առաջ պետք է լինեն։ Այսինքն իշխանությունը փորձել է սահմանափակել, որ ընտրություններից կարճ ժամանակ առաջ փոփոխություններ, մեծ փոփոխություններ չբերի, որ նոր խաղի պայմաններ չթելադրի, բայց այս իշխանության համար ինչքան է փարվել են, այսպես կոչեմ, Եվրոպայում, բայց շատ հաճախ է լինում, որ Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը վեճներն էլ չի։ Օրինակ այդպես մի հայտնի պատմություն կա, որով բազմաթիվ քրեական գործեր են հարուցել Հայաստանում, ընտրություններին, հանրահավաքներին, քաղաքացիների տանելու, ուղղորդելու, ջուր տալու, որը այնքան ցինիկություն կա դրա մեջ, որովհետև թարգմանությունը, որով ներկայացրել է Վենետիկի հանձնաժողովը, ամբողջությամբ այլ է եղել եւ ձևախեղել էին Վենետիկի եզրակացությունը։ Եվ բնականաբար այս առումով Հայաստան խմբակցությունը ունեցավ քաղաքական դիրքորոշում, ոչ թե բարձ աշխատանքային, նախ խորհրդում էին մեր ներկայացուցիչները Զերանոյանն ու Արծիկ Մինասյանը ներկայացրել դիրքորոշումը, դեմ արտահայտվել, կոչ արել, որ հարցը օրակարգից հանվի եւ քննարկվի, հանրային նախ քննարկում ունենա, որովհետեւ սա մի հարց է, որը վերաբերվում է շատ կարևոր հասարակական մի ոլորտի, հասարակական կառույցների, որոնք իրականացնում են դիտորդական առաքելություն, որոնց հետ ընդհանրապես քննարկում այս հարցով չի եղել, առնվազն ոչ իշխանական
դիրքորոշում ունեցող անկախ դիրքորոշում ունեցող դիտորդական առաքելությունների եւ հետո լիագումանիստում հայտարարեցինք, որ մենք ուղղակի չենք մասնակցելու այս հարցի քննարկմանը։ Եվ այս հարցով նաեւ ահազանգելու ենք միջազգային կառույցներին, բայց դատելով միջազգային կառույցների դիրքորոշումից վերջին շրջանում Եվրամիության կողմից հնչած հայտարարություններից դժվար թե շատ էլ այսպես ասեմ բանի տեղ դնեն այդ դիրքորոշումը, այսինքն հատկապես եվրոպական կառույցները այսօր թևերը կշտած լծվել են Հայաստանում նախընտրական այս process-ին այս իշխանության վերարտադրության համար եւ եթե խոսվում է ընդհանրապես ներքաղաքական արտաքին ազդեցությունների շատ ակնառու է այդ արևմտյան ազդեցությունը եւ այսօր բազմաթիվ մակարդակներում այն հետաքրքրությունները որ կան այն հասարակական կազմակերպությունների կողմից այսպես ասեմ գործուղումները որ կան Հայաստան շատ լուրջ մտահոգությունների տեղիք է տալիս։ Իդեպ կազմակերպությունների մի կարևոր մաս այսպես ասեմ գործուղման հասցեն փոխել է Մոլդովայում կայացած ընտրություններից հետո նրանք հայացք ուղղել են հայաստանյան քաղաքական զարգացումներին եւ պատահական չի որ տևական ժամանակ ահազանգում ենք որ այն սցենարը որը արևմտյան կառույցները կիրառեցին Մոլդովայում չի բացառում որ լինի այստեղ։ Պարոն Մանուկյան, Մոլդովայում կարողացավ եվրոպացիների սրտի թեկնածուն հաղթել մոլդովական սփյուռքի եւ մանիպուլյատիվ ընտրողական համակարգ ձևավորելու միջոցով։ Հայաստանում ինչ են անելու, բացի այս իրականում Հայաստանում էլ այդ մանիպուլյացիաները կան, բայց Մոլդովականի հետ Հայաստանը մի տարբերություն ունի, բայց հիմա ասեմ, այսինքն տարբերությունը մեկ, որ այնտեղ քվեն ավելի շատ սփյուռքով էր, որ ապահովեց, բայց երկու կարևոր բան կա։ Մոլդովայում ընտրություններին անցանկալի կուսակցությունների գրանցման գործիքը կիրառեցին, մեկ չգրանցեցին, դեռ ավելին եղավ դեպք, երբ որ քվեաթերթիկում կար կուսակցության անունը, բայց զրկվել էր հնարավորությունից։ Այլ հարց որ հետո դատարաններով ինքը շահեց, բայց ընտրություններն այլևս ավարտված էին։ Եվ այս առումով այդ սպառնալիքը նաև Հայաստանում կա, այդ վախը Հայաստանում կա։ Ակնարկը արդեն հնչել է, այո։ Ակնարկը հնչել է եւ պարբերաբար է հնչում։ Եվ պատահական չի, որ վերջին շրջանում Դաշնակցության նախաձեռնությամբ քաղաքական խորհրդատվություններ, որ իրականացնում ենք Հայաստանի տարբեր կուսակցությունների հետ, ընդդիմադիր կուսակցությունների հետ, ոչ թե միասնական դաշինքի մասին խոսքը չի, այլ կարևորագույն Հայաստանի համար կարևորագույն հարցերի շուրջ ընդհանուր դիրքորոշում մշակելու։ Դա վերաբերում է հայ առաքելական եկեղեցու դեմ հակասահմանադրական այն արշավին, որն իրականացնում է իշխանությունը, դա վերաբերում է քաղաքական բանտարկյալներին, քաղաքական բռնաճնշումներին, նախընտրական շրջանում այդ նույն մոլդովական սցենարի կիրառման դեմ միասնական ճակատով հանդես գալուն ընտրությունների ընթացքում արդարության եւ խախտումները բացառելու միասնական առնվազն դիրքորոշման հանդես գալու եւ երկրորդը Հայաստանի ներքաղաքական այս զարգացման մեջ երկրորդ տարբերությունը որը կա Մոլդովայի հետ Եթե Մոլդովայի դեպքում այդ արևմուտքներ, այսպես ասեմ, միասնական որ հանդես էր գալիս որպես կարևոր խաղացող Մոլդովայում ընտրությունների, Հայաստանի դեպքում եւս երկու պետություն են՝ Ադրբեջան եւ Թուրքիա, որոնք անթաքույց այլևս իրենց հայտարարությամբ, իրենց գործողություններով կանգնել են Նիկոլ Փաշինյանի մեջքին եւ ամեն ինչ անում է Նիկոլ Փաշինյանի վերընտրվելու։ Շատ հաճախ թեւավոր խոսք է դարձել, որ իրականում Նիկոլ Փաշինյանի նախընտրական շտաբի ղեկավարը Ալիևն ու Էրդողանն են եւ ոչ թե որևէ մեկը, որ ԿՊ-ից լինելու է։ Եվ պատահական չի վերջին շրջանում Ալիևի մի շարք հայտարարություններ, որոնք այսպես ասած գործիք են, որոնք տրվում են Հայաստանի այսօրվա իշխանությանը ներքաղաքական իրենց քարոզչության, մանիպուլյացիայի եւ հասարակությանը մոլորեցնելու այս գործողություններում։ Ինչու են մանիպուլյացիաներ։ Տեսեք, ադրբեջանական բենզին են վաճառում Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը խոսում է այն մասին, որ ադրբեջանական հեղուկ գազ կամ գոնե Ադրբեջանի տարածքով բերվող հենց խաղը դրա մեջ։ Պապոյանն էլ ասում է շուտով Հայաստանի բոլոր լցակայաններում միայն ադրբեջանական բենզին կգտնվի։ Հենց խաղը դրա մեջ է։
իրականում այդ բենզինը ոչ թե տնտեսական շահի առումով է, այդ բենզինը ոչ թե Ադրբեջանի իրոք ռազմավարական մեղմացման հետևանք է Հայաստանի նկատմամբ, այլ են քարոզչական են հնարքներն են, թողիններն այդ բառը համար են կտերն են, որ իրականում, որոնք տրվում են, որպեսզի փորձեն մեր հասարակությանը մանիպուլացնել։ Պատահական չէ, նայեք, մի կողմից այդ ադրբեջանական բենզինն է, բայց մյուս կողմից լրագրողական հետաքննություններով են բացահայտում, որ Ադրբեջանի իշխանություններն են հետ ֆինանսավորում Արևմտյան Ադրբեջան այսպես կոչված հասարակական կազմակերպությունը, շարժումը, որը ուղղակի ագրեսիվ դիրքորոշում ունի Հայաստանի նկատմամբ։ Բնականաբար Ալիևն էլ դրան նվիրված գիտաժողովի Եվ այդ առումով վերջին օրերին Ֆիդանի հայտարարությունը, որ իհարկե իշխանությունը փորձում էր չկեղանալ, որ Ֆիդանը չի ասել, որ մենք աջակցում ենք ընտրություններին Նիկոլ Փաշինյանին, որ իրոք այդ բառը չի օգտագործել, բայց այն ձևակերպումը, որ երեք երկրները ձգտում են խաղաղության եւ մենք աջակցում ենք Հայաստանի իշխանությունների այս քաղաքականությունը, ամբողջությամբ խոսում եմ մարդը Հայաստանի ընտրությունների մասին, ընտրությունների իրավիճակի եւ իշխանությունների հնարավորությունների մասին։ Պարոն Մանուկյան, դուք օրինակ ձեր խոսքում նշում եք, որ փաստացի արտաքին միջամտության հետ գործ ունենք Հայաստանում ընտրական գործընթացների հետ կապված, բայց օրինակ արտաքին հետախուզության ծառայության պետ Քրիստինե Գրիգորյանը նշում է, որ արտաքին ազդեցությունը գրեթե 0-ի է հավասար եւ մենք ավելի շատ ունենք ներքին գործոնների հետ կապված խնդիր, ներքին այսպես կոչված իբրև թե հայկական ուժեր, քաղաքական թիմեր, որոնք ավելի Այո, նաև հոգևոր մշակութային գործիչներ, որոնք սպասարկում են ոչ Հայաստանի եւ ոչ էլ հայկական շահը։ Եվ նույնիսկ զեկույց է հրապարակել շատ զարմանալի բան արտաքին հետախուզության համար, այո։ Չէ, արդեն ավանդույթ է դարձնում արտաքին հետախուզական ծառայությունը, բայց Հայաստանում դա էլ նշենք։ Խորհրդարանական ճեպազրույցներին առիթ ունեցել եմ անդրադառնալ, թերևս առաջիկայում առիթ կլինի նաև կառավարության կատարողականի ժամանակ արտաքին հետախուզական ծառայության տնօրենը զեկույցով է հանդես գալիս մեր հանձնաժողովում, ցավոք սրտի փակ նիստում է լինելու, բայց ամեն դեպքում առիթ ունենալու եմ։ Իրականում նախորդ հրապարակած զեկույցը եւ այս զեկույցը համեմատում եմ, գիտեք, որոշ երկրներում արտաքին հետախուզական կամ հետախուզական կառույցները սովորություն ունեն նման զեկույցներ հրապարակել, բայց ցավի սրտի պետք է ասեմ, որ համեմատության եզրեր չկա, առաջին զեկույցը որ հրապարակվեց, ես առիթ ունեցել եմ դրա մասին գնահատական հնչեցնելու եւ ձևակերպել եմ միջազգային հարաբերությունների 3-րդ կուրսի ուսանողի որպես կուրսային աշխատանք եւ իրականում այս փաստաթուղթը իրականում էլի ուսանողի կուրսային աշխատանք է, ով ոչ թե միտքն է աշխատեցրել, ոչ թե փորձել է փաստերն ուսումնասիրել եւ դրա հիման վրա լավ մակարդակով, որակով ցածր, բայց առնվազն փորձ է արել ուսումնասիրման արդյունքում թերթի կամ զեկույց պատրաստել կամ կուրսային աշխատանք, այլ այստեղ գործ ունենք շեֆի դուրը ոնց կգա ու շեֆի հանձնարարությունը ոնց կկատարեն կուրսային աշխատանքի հետ։ Նախ եթե խոսվում է Հայաստանի անվտանգության եւ եղած մարտահրավերների մասին, զեկույցը տեսեք զեկույցում Թուրքիա բառը 3 անգամ է օգտագործված։ 3-ն էլ Թուրքիա ճանապարհ կոմունիկացիա, բայց Թուրքիայի ազդեցությունը, Թուրքիայի մինչև հիմա շարունակվող բլոկադան Հայաստանի նկատմամբ, ճանապարհների բաց փակումը, ներթուրքական հասարակական գիտակցության մեջ հայը, Հայաստանը որպես թշնամի կերպարի այդ քարացած կերպարի արկայությունը տարածաշրջանում տարբեր երկրների նկատմամբ, նույն Սիրիայի նկատմամբ, Թուրքիայի ագրեսիվ պահվածքը որևէ կերպ արտաքին հետախուզական ծառայության զեկույցում արտացոլված չի։ Կարծես այն կողքը արևմուտքից, այն կողմ Հայաստանի մի բանա խաղաղություն քաղցր, անուշ հարևան ունենք, որ առօրվանից գիշեր ասում Աստված ջան, ոնց ես կարողանում ես հայերին օգնել։ Եվ այս առումով ուղղակի ոտաբոբիկ զեկույց։ Դեռ ավելին, գիտեք,
Երևի Միացյալ Նահանգների օրինակ Կարնեգի կենտրոնը իր զեկույցում այնքան ինքնավստահ Պնդումներ չաներ, այո։ Միացյալ Նահանգների որևէ գերատեսչություն այնքան ինքնավստահ չի գրում, որ ենթադրենք բացառվում է այս կամ այն կոնֆլիկտը կամ Ամերիկայի Իրանյան հակամարտությունը ոնց է կարգավորվելու, Սիրիականը ոնց է կարգավորվելու, ոնց որ այս զեկույցի մեջ է գրել։ Գրում են, որ գրեթե անհավանական է Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների դիմելը, բայց երևի թե մոռացել են, որ Հայաստանի սուվերեն տարածքում գրեթե անհավանական է նշում է, բայց նաև նշում են, որ ակտիվացել է Արևմտյան-Ադրբեջան խոսույթը։ Հիմա պատերազմ մենակ կրակելով չի լինում, չէ՞։ Բայց այստեղ կա մի մեծ առյուծի բաժին, այդ ամենասիրած տերմինը, չէ՞, այս իշխանությունների հիբրիդային պատերազմ, ազդեցության գործակալ։ Իհարկե ռիսկ չեն անում կոնկրետ երկիր նշեն, որովհետև վաղը Նիկոլ Փաշինյանը մտածում է, մայիսին ԱՄՆ-ն գնալու է Պուտինի դուռը։ Ոնց է շեֆին ասելու Պուտին ջան, կներես էլի մեր Քրիստինա Գրիգորյանը մի բան գրել է։ Տեսեք, հեռատես քաղաքական գործիչ է Հեռատես չի, դա վախկոտ վիզը տրածի քաղաքականությունն է, որ անում է։ Ոչ թե արժանապատիվ քաղաքականությունն է, ոչ թե սեփական խոսքի գործողության արժեքը գնահատող մարդու քաղաքական գործի քաղաքականությունն է, որ տերի լինի իր ասածին, կարողանա պաշտպանել իր դիրքորոշումը, ոչ թե արկածախնդրության գնալ, այլ պաշտպանել իր դիրքորոշումը եւ ոչ թե շաբաթվա 7 օրերին 7 տարբեր բան նույն թեմայի շուրջ արտահայտվի։ Պարոն Մանուկյան, այսպես ասում եք, բայց տեսեք Դավոսում Թրամփը իր կողքին է նստեցնում Փաշինյանին ու Ալիևին, ճիշտ է, Փաշինյանի անունը չի հիշում, բայց ասում է, ես իմ ընկերների կողքին եմ նստած, միասին Նիկոլ Փաշինյանը ղուրբան լինի Հայկ Նահապետի եւ այն բոլոր նախնիներին մեր, որոնց պայքարի, ստեղծման, աշխատանքի, գործունեության արդյունքում մեր երկիրը օտար լեզվով կոչվում է Արմենիա։ Մեր երկիրը կոչվում է Արմենիա։ Այ եթե օրինակ Ուրարտու հայկական պետությունը այդպես շարունակականություն ունենար ու այսօր կոչվեր Ուրարտու Հայաստանը, այդ դեպքում Թրամփի կողքը ինքը չէր նստելու, մեկ ուրիշն էր նստելու։ Պարոն Մանուկյան, հիմա Հայաստանի ինքնիշխանությանը սպառնացող հայտարարություններ կան։ Իրական Հայաստանի ինքնիշխանության եւ միջազգային ասպարեզում իբրև քաղաքական խաղացողի կշիռ մեկ ուրիշ համեմատական անը։ Եթե նույն Թրամփը Ալիևի հետ հանդիպում է, քննարկում է կոմունիկացիաների եւ այլնի հարց։ Թրիփը Հայաստանի տարածքով անցող թրիփը։ Հիմա այդ Հայաստանի տարածքով Ամերիկա-հայկական պայմանագիրը այդ թրիփը, թե եռակողմ, որը օգոստոսի 8-ին էլի այդ փաստաթուղթը ստորագրել է, ասում ենք լավ, եթե թրիփը հայ-ամերիկյան ապա ինչ գործ ունի Ալիևի ստորագրությունը։ ԱԳՆ-ն էլ հաստատում է, որ հայ-ամերիկյան է։ Այնօրն էլ հարց ու պատասխանին խուճուճացրեցին, բայց նույն մեր Քրիստինեն Վարդանյան կոնկրետ հարց է տալիս։ Լավ ամերիկյան բարձրաստիճան պատվիրակությունը ինչի է գալիս Ադրբեջանի հետ բանակցում թրիփի հարցով, չի գալիս Երևան բանակցում։ Հետո նոր Արարատ Միրզյանը ինչ որ հայտարարություն է։ Ինչու, պարոն Մանուկյան, խաղաղության հերթական դրսևորումն է, որովհետև խաղաղությունը շատ թանկ բան է։ Կշռի հարց է, գործակցի հարց է եւ նույն այդ հայտարարությունը, որ վերջերս Վաշինգտոնում ընդունվեց, այն ինչ որ խոսում է Սյունիքով անցնող թրիփի ճանապարհի, նույն կարգավիճակը ենթադրենք չի խոսվում նույն ռեժիմը Նախիջևան հավանական անցնելիք ճանապարհի համար։ Այսինքն խոսքը վերաբերում է անխոն չդոնտությանը, խոսքը վերաբերում է մաքսակետերում կամ սահմանային կետերում հայ սահմանապահի կամ մաքսավորի լինել չլինելու արդյունք, որովհետև իշխանությունը մինչև հիմա, այսպես ասեմ, չի կարողանում վերջնական ասի սահմանում լինելու է հայ մաքսավոր թե ոչ, հայ սահմանապահ թե ոչ։ Իհարկե այն ձևակերպումը, որ տրել են back office, front office, այդ ձևակերպումը ենթադրում է, որ մի մասնավոր կազմակերպություն լինելու է սահմանին, այն ինչ որ Ադրբեջանը պահանջել է ի սկզբանե, որ ադրբեջանցի վարորդը ուղևորը չպետք է շփվեն, ֆիզիկական շփում չպետք է ունենան հայ սահմանապահի, հայ մաքսավորի հետ։ Մասնավոր ընկերությանը կտան այդ բոլոր ֆունկցիաները, իսկ այնտեղ սարի գլխին կամ մեկ քաղաքում նստած հայ մաքսավորը կամ սահմանափակը համակարգչի վրա մի հատ քլիկ դնելով կհամարեն, որ ապահովել են Հայաստանի ինքնիշխանությունը։
Բայց եթե խաղաղության հաստատման ճանապարհին ենք, Ալիևն էլ Դավոսում հայտարարում է, որ խաղաղություն է հաստատվել, եւ որ դա իր ու Նիկոլ Փաշինյանի համատեղ ձեռքբերումն է հատկապես պատերազմը ավարտելու մասին որոշումը։ Փաշինյանն էլ երկրորդում է Ալիևին, այո, Զայեփ մրցանակը ասում է մեր մրցանակն է։ Այդ դեպքում սահմանապահ ինչի պարոն Մանուկյան։ Երկար սպասված, տեսեք, Վահագն Խաչատուրյանն էլ շնորհակալություն է հայտնում։ Դա որ խաղաղություն է, այն խաղաղությունն է, որի արդյունքում Ադրբեջանը օկուպացիայի տակ է պահում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները, նույն ջերմուկում, որտեղ օկուպացիայի տակ է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները եւ այդ օկուպացված տարածքների վրա, որ սա օրը խոսում են, թե այս սահմանագծման սահմանազատման արդյունքում, այսօր անհավանական ինժեներական աշխատանքներ Ադրբեջանը անում է հենց օկուպացված տարածքներում, որը ենթադրել է տալիս, որ մոռացեք այս տարածքի մասին։ Դա է խաղաղությունը։ Պարոն Մանուկյան, նորից վերադառնալով արտաքին ներգրավվածությանը Հայաստանի ընտրություններին, Հական Ֆիդանի հայտարարությունում, նաև Ռուսաստանից հնչած հայտարարություններում մի ընդհանուր գիծ կա, այո, կարծես թե բոլորը խոսում են այն մասին, թե շատ կարևոր է, թե Հայաստանի Հանրությունը ինչ ընտրություն կկատարի։ Արդյոք բոլոր կողմերը կհամաձայնվեն Հայաստանի Հանրության ընտրության հետ։ Դե նույն Եվրամիությունը, ինչպես նշեցիք, ամեն ինչ կանի, որ իրականում ամենավտանգավոր սցենարներից մեկն է, որովհետև այս իշխանությունը այնքան է քարտերը տվել տշնամու ձեռքը, որ ու ներքին ճակատում էլ այնպիսի տերորի է ենթարկում սեփական ժողովրդին, հարցը դարձնելով այսպես, այ եթե ես չընտրեմ, Ադրբեջանը կհարձակվի։ Նաև թշնամիների տեղերն են փոխվել, այո։ Այ եթե ես չընտրեմ, Ադրբեջանը կհարձակվի եւ ամբողջական այն խոստումները, որ տվել է իր ընտրվելու դեպքում սահմանադրությունը միայն կփոխվի, որը տալիս է Ադրբեջանին ամեն րոպե այդ ճիպոտը իր ձեռքը, որը սպառնալու է Հայաստանի ընտրողին, Հայաստանի քաղաքացուն։ Այ եթե չես ընտրում Նիկոլին, նշանակում է սահմանադրություն վաղը չես փոխելու, ինձ տրված խոստումը չես կատարելու, ուրեմն դե տեսեք ինչ կլինի։ Ամենավտանգավորը եւ ամենաանբարոն, որ ներքին ճակատում Ադրբեջանը դարձրել է իր ձեռքը գործիք սեփական ժողովրդին ահաբեկչության քարոզչական տեղեկատվական ահաբեկչության ենթարկելու համար։ Անդրադառնանք ազգային ժողովի մեկ այլ падգամավորի հայտարարության, որը կարծես թե տեղավորվում է եկեղեցու դեմ սկսված, ինչպես շատ փորձագետներն են որակում, հալածանքներին։ Այսպիսի մի հանճարեղ միտք է արձանագրել Տիկին Ղազարյանը, որ եկեղեցիները չպետք է պատկանեն եկեղեցուն, դրանք պետք է պատկանեն պետությանը եւ դրանք կարող են վաճառվել միայն ծայրահեղ դեպքերում։ Իրականում ինչի մասին է առաջին հայացքից ոչ այնքան գրագետ թվացող այս հայտարարությունը։ Կարծես երկու իրար հետևից պետք է մենք ենք մեր սարերը մեջ բերում անը։ Երբ որ իրանց պետություն են պետությունը նույնականացնում են իրենց հետ, մենք ենք մեր սարերի ամենաքաղցր կտորներից մեկն ասում են, դու ես պետությունը, իրականում դու իրենք են պետությունը, իրանց մոտ այդ բավականին այլևս նստվածքով է, որ պետություն են իրենց համար, ոչ թե իշխանություն, այլ պետություն։ Նույնականացվել են իրենց մտքում։ Կարծեմ 2019 թվականն էր ամենայն Կիլիկիո Մեծիտանը Կիլիկիո կաթողիկոսը մամուլի համաժողով էր կազմակերպել Բեյրութ, ես էլ էի հրավիրվածների թվում, եւ հայկական ժամանակը ներկայացնում էր Աննա Հակոբյանը, որը ելույթում ելավ թե մեր դեմ Սև Արշավ է, պետության դեմ Սև Արշավ է, բան ռեպլիկի կարգով նորից հիշեցրեցի, որ դուք պետությունը չեք, դուք իշխանություն եք։ Պետությունը շատ ավելի մնայուն է, շատ ավելի մեծ արժեք է։ Եվ դրանք տարբեր հասկացություններ են։ Եվ դրանք տարբեր բաներ են։ Հիմա սրանցն է, այսինքն ամեն ինչը ցանկացած իրենց ուղղված քննադատություն պետության դեմ քննադատություն է, որը ինքնապաշտպանական այն բանն է։ Ինչ վերաբերում է եկեղեցու դեմ արշավի այդ տրամաբանության վեհափառի դեմ են հերթական գործը հարուցել շարունակվում են հետապնդումները։ Եպիսկոպոսաց ժողովը խափանելու փորձեր են անում։ Պատասխանի Նիկոլ Փաշինյանի մեջ բերում եմ 20-ական թվականներին բոլշևիկները եւ չեկան սովետական արշավ են սկսել հայ առաքելական եկեղեցու դեմ, սկսել են իդեպ Վրաստանում։ Վիրահայոց թեմը, որտեղ բնականաբար այդ ժամանակ Թիֆլիսահայություն եւ այլն շատ ուժեղ է եղել, հետո տեղափոխել են Էջմիածին, ինքը աղանդավորական շարժում է համարվել։
ազատ եկեղեցու Այո, այո։ շարժում, ասում եմ, լսի ասում եմ, այն ինչ որ դու հիմա ասում ես եկեղեցի բարոնորոգում բան, բոլշևիկները այդ նույն տեքստով ամենայն հայոց կաթողիկոսի եւ հայ առաքելական եկեղեցու դեմ արշավում էին, խոսեց մեկ էլ ինչ որ գործակալներ բաներ, ասում եմ, դրա մասին էլ են ասել։ Այդ ազատ եկեղեցի շարժումը Երևանում թերթ է տպել, որի մեջ ասել է պետք է դուրս շպրտեն եկեղեցուց այս կամ այն կուսակցության պատկանող այլ երկրների ծառայող քահանաներին, որոնք պայքարում են խորհրդային Հայաստանի դեմ։ Այսինքն այնքան նման է, որ ինչ խոսում են Նիկոլ Փաշինյանը, այդ մի հատ գիտական ուսումնասիրություններ ձեռքի հետ հարցու պատասխանին տարա, որ զբաղվեմ նաև, ասում ինչ խոսում եք։ Այդ նույն սցենարը 20-ականներին բոլշևիկները արդեն կիրառել են։ Աստված հեռու տանի, որ բոլշևիկների բոլոր գործիքակազմերը սրանք օգտագործեն երկար կյանք մեր վեհապար հայրապետին, որտեղ բոլշևիկները վերջը հասան վեհապար խեղդելու։ Սրբազաններ գնդակարելուն հիմա ֆիզիկապես չեն գնդակարում, բայց 4-ը սրբազան անազատության վայրերում է, բանտում է։ Սովորաբար քաղբանտարկյալների առողջությունն էլ Աստված մի արած թե անազատության վայրերում վատանում է։ Այդ առումով ուղղակի բոլշևիկներին ասեն թեզացը շարունակվում։ Իրենք նեղանում են, որ բոլշևիկ եմ իրանց ասում, բայց բոլշևիկ են ելնել, ոնց են բոլշևիկ։ Այնուամենայնիվ իշխանություն լինելը հեշտ բան չէ, ինչպես ասում է ֆինանսների նախարարը, նաև արդարադատության նախարարը շեշտում, որ բավականին բարդ, ծանր, ստրեսային աշխատանք են կատարում եւ միլիոնավոր պարգևավճարները դրանք ընդհանրապես փոխհատուցում են այդ ծանր ու դեպրեսիվ աշխատանքի կատարման։ Իրականում ցինիզմն է։ Նայեք, ինչու եք նսեմացնում իրենց աշխատանքը, պարոն Մանուկյան։ Այ մեռն իրենց աշխատանքը։ Ցինիզմն է իրականում։ Իրականում այսօր պետական համակարգը, եթե քարշ է տալիս իր գոյությունը, այն ազնիվ նվիրյալ ստորին մակարդակում աշխատող պետական ծառայողներն են, որ դեռ իներցիայով շարունակում են իրենց պարտականությունները կատարել։ Ովքեր ի դեպ բարձր պարգևավճարներ չստացան, այո։ Ովքեր պարգևավճար գրեթե չստացան կամ չեն ստացել։ Եվ այս առումով ցինիզմը ուղղակի, այսինքն ցինիզմի գագաթնակետը, որը ասում են, ախր այսքան միլիոն նախարարն ու վարչապետը պարգևավճար է ստացած, դե խաղաղություն է բերել։ Ուղղակի դրանից այնքան ցինիզմը, այսինքն մեկը որ գիր գրի ցինիզմի մասին հերթական, մենակ Հայաստանի պաշտոնյաների վերջին տարիների հայտարարություններով կարա հաստափոր մի քանի հատորանոց գիր գրի։ Ցինիզմ, որը մի քանի պատճառ կա։ Չկա քաղաքացիական հասարակություն, որ սրանց զսպի։ Առաջ մի ծառ որ կդրում են 42 կազմակերպություն վայնասունները դնում են։ Իդեպ ուր են այդ ակտիվ քաղաքացիները։ Կառավարությունում են մի մասը այլ կերպ է իշխանության հետ գործակցում, դրա համար էլ նստած են։ Կոռուպցիայի դեմ այն արշավը, որը կար եւ իրական արշավ ու անհրաժեշտ արշավը, որը կար, որը պետք է լինի ցանկացած իշխանության պարագայում, ծպտուն չկա։ Մնացել են հատուկենտ հետաքննող լրագրողներ, որոնք իրենց մասնագիտական փայլուն աշխատանքով վեր են հանում։ Մեկ անձից գնումներ, տենդերներ, փողերի յուրացում, քամուն տալ փողերի, հազար ու մի տեսակ բան, որևէ մեկը այլևս չի խոսում։ Լրագրողների դեմ են տոտալ արշավը, որ կա հատուկենտ հայտարարություններ են հնչում։ Եվ այս առումով այդ հակազդեցությունը հանրային որ չկա, պատճառը դառնում նրանց ցինիզմը շատ ավելի զարգանա։ Հրապարակը գրում է, որ հանրությունը եւս մեկ անգամ ցնցվելու է, որովհետեւ այդ պարգևավճարները հսկայական թվերով գրեթե 3.5 միլիարդ միակը չէին, լինելու է նաեւ երկրորդ փուլը։ Նայեք, իրականում այստեղ մեծագույն իրանց խաղն է, իրանք կոչել են պիլոտային եւ ֆինանսների նախարարը պարզացնում է, դե չէին կարող աշխատավարձը բարձրացնել։ Դրա համար այդ քայլին գնացին, որովհետեւ իրանք հաշվարկել են, որ ցանկացել էին աշխատավարձի բարձրացում, բայց քանի որ օրենքի հետ կապված խնդիր կար, որովհետեւ չի կարող մենակ նախարարի ու փոխնախարարի աշխատավարձը բարձրանա։ Պետք է բարձրանում բոլորինը, բայց դա բոլորը ու իրանց պետք չի, որ բոլորինը բարձրանա։ Նույնը վերաբերում ունենք բանակի հետ կապված, մենք այս 2 տարի, 3 տարի կռվենք, ասում ենք զինվորականի աշխատավարձը բարձրացնելու փոխարեն դու բան ես անում, ասում ես ատեստացիան հանձնի,
որը բազմաթիվ խութեր ունի, նոր կբարձրացնեմ։ Ուրեմն փոխանակ, որ բոլորի բազային աշխատավարձը բարձրացնել։ Եվ այս առումով, քանի որ բազային աշխատավարձ չեն կարող բարձրացնել, որտեղ կվերաբերվի զինվորականին, բուժքրոջը, մյուսին, ուսուցչուհուն, դե այդ բոլորին հո չեն կարող անել։ Դրա համար մենակ յուրայիններով, կառավարության անդամներով առաջ են գնում։ Եվ այդ չափորոշիչներն որ սահմանել են, իբր տեսք են տվել կարգավորման օրենսդրական, բայց դա խնդիր ունի օրենքով։ Դրա համար էլ վերջին հարցի պատասխանը ոնց որ ակնարկ եղավ, այս պիլոտը անենք, մի հատ էլ երևի այդպես բարգավաճար կլինի, հետո կփորձենք ազգային ժողովը որենք անցկացնել։ Պարոն Մանուկյան, իսկ այս պահանջքեվավճարները դրա շուրջ ծավալված քննարկումները հատկապես, ինչպես նշեցիք, հասարակ աշխատողներին բաժին չհասած պարգևավճարները կամ դրանց չափազանց փոքր, ծավալը կարող են հակառակ էֆեկտ ունենալ։ Հատկապես հաշվի առնելով, որ նախընտրական ժամանակաշրջան է։ Բնականաբար հիմա ինչքան էլ այս իշխանությունները իրենց ցինիզմով փորձեն արդարացնել, բայց բարդ մարդու համար հասկանալի է, որ դա ուղղակի խայտարակություն է։ Խայտարակություն։ Եկեն գիտեք, իշխանությունը միշտ էլ ցինիկ է լինում։ Բայց այս ծավալով ցինիզմ ուղղակի զզվանք առաջացնող։ Ցինիզմ որ ասում եմ ինքնավստահ է լինում իշխանությունը միշտ էլ։ Այդ բնական է, բայց այդ ձևի արհամարանք սեփական ժողովրդի նկատմամբ, այդ ձևի արհամարանք եւ հատկապես մի իշխանություն, որն իշխանության եկավ լրիվ ուրիշ կարգախոսներով, կարծեմ 3 էր գործընկեր լրագրողներից մեկը պատրաստել էր մի մեծ ռեպորտաժ Նիկոլ անտի-Նիկոլ այդ վիճակով, էլի, ինչ էր ասում այն ժամանակվա Նիկոլը, ինչ էր ասում հիմիկվա Նիկոլը։ Տարբերաբար նման ռեպորտաժներ այո պատրաստում են։ Դրա արդյունքում է, էլի, որ այսօր սափրված է, մի օր բյուջեի նախագծի քննարկման ժամանակ, ելա ասեցի ժամանակ չկորցնելու համար վերցրել եմ նախկին ընդդիմադիր ելույթների հատվածներ, այդ վատապետություն Նիկոլին նշացրեցի, հաջորդ օրը սկսեց կրճատել պատավատները, բայց իրականում ինչ կրճատեց։ Իրականում կրճատեց ազգային ժողով, ներքին գործերի նախարարություն, պաշտպանության նախարարություն, ՊԵԿ, տարբեր գերատեսչություններում կան մի քանի ավտոբուսներ, որոնցով են սևագործ աշխատանք անող պաշտոնեությունը նախարարությունների բերում էին աշխատանքի, կրճատեց այդ ավտոբուսները, ոչ թե իր մեքենաները, դեռ ավելին դրանից հետո մի քանի հատ նոր մեքենա առավ իր ընտանիքի համար։ Եվ ցինիզմի արտահայտությունն է մի բան, որ գրեթե չի խոսում, ես մի դրվագի վրա խնդրում եմ ուշադրություն դարձնել։ Շատ է չէ սիրում բաներ, վիդեոներ սարքել ու տարածել Նիկոլ Փաշինյանը։ Ես կառաջարկեմ ամեն մեկը մի 10 օր Նիկոլ Փաշինյանի այդ վիդեոների ամեն օր նայի, ինչ վիդեո է, առավոտվա բալուս սիրում եմ ձեզը չէ։ Երբ որ մի տեղ է գնում Պարտադիր տեսանյութի առաջին կադրը պետք է լինի իր ավտոշարասյունը։ Իր ավտոշարասյունը, տեսեք, միշտ էլ նախագահներ, վարչապետեր եւ այլն այդ պրոտոկոլային վիդեոներ են եղել։ Միշտ, բոլոր երկրներում, Հայաստանում 35 տարի։ Չի եղել երբեք, որ բոլոր տեսանյութերում նախագահան գա, ենթադրենք գործարանի բացում է եւ այլն պարտադիր լինի այդ ավտոշարասյունը։ Մեկ այդ դրվագն է, որ պարտադիր այդ թափով գալիս են ավտոշարասյունը։ Եվ երկրորդը բոլոր պաշտոնյաները կանգնած, ձիգ կանգնած պետք է պարտադիր ներկայանա։ Մեկ այդ արդյունավորված մարդու, որ ամեն ինչի տեր է հիմա։ Ամեն ինչ տերը, ինչի պետք է 3 ջիպով ավտոշարասյունս լինի, 12 թող լինի։ Ինչի պետք է այն, որ սկզբից ասում էր կարմիր լույսի տակ կանգնել։ Հիմա ամբողջ Երևանը փակում են, որ Նիկոլ Փաշինյանը անցնի։ Ես պասպաղան համարները այն կողմն է, հիմա Դանիայում, գիտեք, Նորվեգիայում, այսպես է, դրա համար իմ համարը պետք է լինի 1։ Պարոն Մանուկյան, մեր զրույցն ամփոփելով, Նիկոլ Փաշինյանը վախեր ունի 2026-ին ընդհանրապես։ Չէ՞ որ պատահական չէր Փվիդանի հայտարարությունը, Ալիևի այս քայլերը։ Հայեք, իրականում
ի վերջո իրենք էլ չէ, այդ ժողովրդի զարկերակի վրա առավել եւս իրենք ձեռքը դնում են։ Եվ այն ատելությունը, որ կա իրենց նկատմամբ, այդ վախի արտահայտությունն է։ Զգում են իրենք։ Այն վախը, որ կա եւ որի արդյունքում այսօր աչքովս ընկավ, որ քնչականում գործ է հարուցվել, մեկը կոմենտ է գրել մի քաղաքացի, որ, չգիտեմ, գիրքդ գլխիդ պետքա տաս սատկես թե ինչ, այսինքն լուրջ Նիկոլ վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ սպառնալիքի հատկանիշներով հարուցել քրեական գործ։ Քանի քրեական գործ է այդպես եղել, մի հատ Facebook-ում թթու խոսք ասելու համար Նիկոլ Փաշինյանը։ Շատերի մասին մենք տեղյակ էլ չենք լինում։ Պարզ քաղաքացի, որ սրտի պորտկումն է եղել, անեծք է գրել, ինչ որ բան գրել, որը քաղաքականացված մարդ էլ չի, որին որ կանչում են քնչական, չի էլ մտածում գնամ ես падգամավորի դուրը, գնամ ես իրավապաշտպանի դուր, չէ։ Տասնյակներով կան։ Ու այն պարգևավճար ստացող քննիչները առանց խղճի մի վարքյան խայթի դրում ու գրում են։ Հանուն պարգևավճարների։ Հա, տուն եմ պահում, ասում եմ։ Պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ այսօրվա իմ հյուրն էր ՀՅԴ Հայաստանի Գերագույն մարմնի անդամ, Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Հարցազրույցի հաջորդ թողարկումը երկուշաբթի է։ Հաջողություն։